Հեռանկարի տաղավարում է ֆրանսահայ պատմաբան հայագետ Արմեն Կլոդ Մութաֆյանը, շնորհակալություն։ Հայաստան-Ֆրանսիա ցուցահանդեսի մասին, որը բացվել է Մատենադարանում, որքան ես տեսա այցելությունները շատ էին եւ հայաստանցիներ եւ սփյուռքահայեր, գոհ եք այդ քանակից այցելուների։ Այո, շատ կարևոր է, որտեղ նույնիսկ մենե որ մարդիկ լավ չեն գիտեր, նույնիսկ սփյուռքահայերը լավ չեն գիտեր, եւ Մատենադարանը ինչպես գիտեք սովորաբար միշտ շատ այցելողներ կան, նույն առիթով այդ ցուցահանդեսը կտեսնեն, այնպես որ շատ թրական արդյունք մնե, բادرվագը ինչպես գիտեք դա ֆրանկոֆոնիայի վեաժողովն էր, սամիտներ, այո, բայց վերջապես ֆրանկոֆոնիայի գաբչույն որտեղ ամբողջ ծրագիրը ֆրանկոֆոնիայի խախտեցավ, ուշացումներ եղավ, բան, ուրեմն մեծ ասենք հյուրերով բիդիկային բան չկան, բայց վնաս չունի, ավելի կարևոր է այս այցելողներու համար Դուք որպես համակարգող ձեր գործը արեցիք, գոհ եք ձեր գործից։ Այո։ Ես տեսա, որ երբ որ այցելեցի Մատենադարան, տեսա, որ դուք ֆրանսիացի ուրեմն հյուրերի հետ եք, նրանց եք բացել։ Շատ էին ֆրանսիացիներ։ Այո, շատ կան։ Ադիգան, այսինքն ցուցահանդեսին գապված է, միշտ 11-րդ տարին սկիզբը գաբերը միշտ մնացին Ֆրանսիա եւ Հայաստան, այնպես որ սահմանիչ է, որ դուրսեն ամենաշատ երկրորդ ֆրանսիացիները, ֆրանսահայ կամ ֆրանսա ոչ հայը։ Ես գիտեմ, որ կային նաև ձեր անհատական հավաքածուից, հա, նմուշներ, որոնք են այդ նմուշները եւ Այո, ես ուրեմն հիմնապես իմ հավաքածուեն կան 17-րդ տարու կարդեսներ, արևելքի կարդեսներ, Հայաստանի 3 հատ եւ բավական փաստաթուղթերու լուսանկարներ, ծրագրերու լուսանկարներ, ֆրանսական ծրագրերու լուսանկարներ, որ այստեղ դեղափոխած չեն կրնար, եւ շատ նկարներ, փորանկարներ, որ ֆրանսիացի ջամփորդներ արած են, երբ որ Հայաստան կամ Գիրիակ այցել էին։ 10-րդ դարի ֆրանսերեն, հայերեն բառարան, որը լատիներենով է գրված, հա։ Հետո մի պատմեք մի քիչ դրա մասին։ Այո, սա երբ որ 2007-ին Հայաստանի դարին էր Ֆրանսա, ես Մարսեյի մեջ մեկ հատ մեծ ցուցահանդես կազմակերպեցի, որ գոչվի Հայաստան քրության մոգականությունը։ Եվ փորձեցի հավաքել ինչ որ գար իբր քրության, հետաքրքիր կամ իր բովանդակության համար, կամ իր գեղեցկության համար։ Եվ գիտեի, որ մեկ հատ Ֆրանսիայի գետրոնի 8 քաղաքի մեջ մեկ հատ ծրագիր մգա, որ ուն վերջին էջերը հայ, այսինքն լատինադար հայերեն դեպի լատիներեն պարարան մնե, բայց չենք իրարու մասին, հայտնի չէ ով էր, բարձ է, որ հայկական ներկայություն մգար այս ժամանակ, 10-րդ տարն է սա, և սա մի հազվագյուտ նմուշներն են, որ խաչակրության արշավանքներ են առաջ, իբր ֆրանկ-հայկական հարաբերությունները, շատ քիչ են եւ ասիգա բայց կախնիկը չի գա ես նայեցա նույնիսկ այդ օտան քաղաքի քաղաքապետարանի դիվանի մեջ բան Սեն հեղինակը չգիտեմ հրատարակիչ ոչ ոք այսպես այժմ չենք Ինչպես էին գրում, հա, լատինատար հայերեն, հիմա ինչպես որ համացանցում գրում են, հա, տարադարձում են ինչ են անում։ Այո, օրինակ մեկ հատ ֆրանսերեն գա դարը M դարը, որը 1000 լսել է, 1000 Եվ դարը գրված է 1000 ֆրանսերեն։ Լատինատար 1000, H-A-Z-A-R 1000։ Ահա, հետաքրքիր է։ Այո։ Դե ցուցահանդեսի կարելի ասել նյուսմեյքերը 4-րդ դարի հայ Գրիգորն էր, որը Ֆրանսիայում քարոզում էր, հա։ Արդյոք դա գիտականորեն ապացուցված փաստ է եւ ինչ է հայտնի այդ մարդու մասին։ Այո, սա առաջին ուրեմն ինչպես իսկ առաջին նմուշն է այդ հայ ֆրանսիական նյութերու գաբերու մասին Ֆրանսիայի հարավարևելք քյուրմը գա տալար անունով, որ եկեղեցին Սուրբ Գրիգոր կոչվի եւ ըստ ավանդության այս Գրիգորը
Հայաստանը եկած հոգևորական մն է, որ 4-րդ տարում ուրեմն այդ տարախ քաղաքի մեջ կառուցեց։ Իրար սաննալ գա, նկարը գա, որ ֆրանսերեն գրված է Սուրբ Գրիգոր Հայաստանից, որ կառուցե տարաղի բնակչությանը։ Բայց ավելի բան չեն գիտեր, բարձ է որ սա հիմք ունի, այդպես օտեն եկած չէ, հիմք ունի, հավանական է, որ աս Գրիգոր հայը գոյություն ունեցած դրա, բայց ուր են եկավ այնտեղ, ինչպես բան հայտնի չէ։ Խաչակիրները դա ավելի ուսումնասիրված, հա, եւ շատ ավելի զանգվածային հարաբերություններ եղան խաչակիրներու ժամանակ, երկու զուգատիբումներու պատճառով Առաջին զուգատիբումը, որ հայոց պայրատունի տակավորության անգման հետո բավական մեծ արտակաղթ եղավ Հայաստանեն դեպի Գիրիգիա, իսկ երկրորդը, որ Գիրիգիան կգտնվի Բորսեն դեպի Երուսաղեմ ճանապարհի վրա, եւ ճիշտ այդ ժամանակաշրջանն է, ուր խաչակրությունները սկսան 11-րդ դարու վերջին տարիները, եւ ուրեմն ստիպված հայերը եւ խաչակիրները առնչություններ մեծ առնչություններ ուզեին պետք է ճանապարհով անցնեին։ Խաչակիրները կաթոլիկ են։ Մենք մեծ մասամբ ուրեմն առաքելական հավատի ներկայացուցիչներ ենք։ Այդ արդյոք ինչ որ կոնֆլիկտներ, խնդիրներ չեն եղել։ Այո, դա շատ կարևոր հարց է, որ չափազանց շատ դարածված է այն գազիկը, որ ասենք քրիստոնյա համերաշխությունը։ Це ուրեմն ֆրանկները, խաչակիրները ֆրանկ կոչվեին, չէ։ Ֆրանկները, ինչպես է կաթոլիկ էին, իրենց համար հայերը, ասենք հերետիկոս ասենք կամ համարյա հերետիկոս էին կատի, որ չէին ընդունել Ռոմի բաբին գերիշխանությունը։ Ուրեմն երկու կողմեր կան։ Մեկը որոշ չափով քրիստոնյա համերաշխություն մգարը, որտեղ վերջապես երկու ժողովուրդները քրիստոնյա էին մահմեդական երկիրներու միջև։ Ուրեմն եղավ որևէ համերաշխություն։ Կռիվը մահմեդականների դեմ է։ Այո, բայց մյուս կողմեն այդ գրոնական վեճերը գային հայ եւ ֆրանկի միջև եւ ուրիշ դառը կա որ պետք է նկատի առնել թե ֆրանկները, թե հայերը նպատակ ունեին այդ դարածքի վրա պետություն հիմնելը։ Ուրեմն մրցակցություն կար, ուզենք չուզենք։ Այնպես որ այդ 300 տարվա ընթացքին համերաշխություն եւ մրցակցություն երկգործային, այո։ Դուք ասացիք, որ 4 պետություն են հիմնել խաչակիրները։ Ինչու 4, ոչ թե 1։ Որ այդպես դեղական իշխան, օրինակ առաջինը, հետաքրքիր առաջինը ինչպես եղավ։ Մեկ հատ ուրեմն Եդեսիո քաղաքի մեջ, հիմա գվա Ուրֆա, մեկ հատ հայ իշխան մգար, Տորոս, որը բյուզանդական իշխան գայսերության ջորդ էր։ Ուրեմն գայսերին ասենք ենթակա էր։ Այդ Տորոսը այդ ժամանակը ուրեմն իր քաղաքը բաշարված է թուրքերու կողմեն։ Երբ որ իմացավ, որ ուրեմն խաչակիրները կմոտենային, ինքը գրգեց դեսպանը խաչակիրները խնդրելով, որ կան եւ Եդեսիո, որ օգնեն Եդեսիո բաշարը վերցնելու համար։ Եվ մեկ իշխանը, Բաղդվին անունով, փոխանակ շարունակելու դեպի Երուսաղեմ, որը նպատակն էր, ուրեմն ինքը գնաց Եդեսիա, թեքեց ճանապարհ։ Այո, թեքվեց, գնաց Եդեսիա, մտավ ուրեմն լավ հյուրընկալվեցավ այդ Տորոսի կողմեն, ուրիշ Տորոսը իրեն որդեգրեց, իբր որդի, չէ, որդեգրեց, օգնեց, որ թուրքական բաշարումը վերցվի, բայց հետո ապստամբություն ստեղծեց Տորոսի դեմ եւ Տորոսը սպանեցին։ Այնպես եւ իր դեղ արավ, եւ այնադեն իշխանը ինքը դարձավ։ Եվ ադիգա եղավ առաջին պետությունը, Եդեսիո կոմսությունը։ Որ խնդիրան է, որ այդ խաչակիրները դարեր ունեին, նորմաններ գային, ֆրանսայի հարավեր գային, այդ Բաղդվինը ֆրանսայի հյուսիսեն էր, ամեն մեկը ուզեր պետություն ստեղծել։ Իրենց խնդիրներն են այսպես։ Բաղդվինը ուրեմն առաջինը ստեղծեց, ինքը Եդեսիո կոմսություն։ Հետո նորմանները ուզեցին պետություն ստեղծել, սա երբ որ Անտակիա կրավեցին, Անտակիո իշխանությունը ստեղծեցին։
Հետո Ֆրանսիայի հարավները, Պրովանսոները, մեկը Տրիպոլի կոմսությունը ստեղծեցին, վերջապես Երուսաղեմի գրավման հետո 1999-ին Երուսաղեմի թագավորությունը ստեղծվեցավ, որ ասենք այդ մյուս երեքներու վեր էր։ Այդպես է։ Դուք ասել եք, որ թագավորները կնության էին վերցնում հայ ազնվական ուրեմն կանանց եւ կար սահմանափակվում չվերցնել հույներին։ Ինչու էր այդ սահմանափակումը։ 1054-ին հույն եւ լադին եկեղեցին բաժնվեցան շատ խիստ, ասենք, գրեթե բادرազմով։ Ուրեմն գադեին մեկը մյուսին։ Եվ նոր հայերը շատ վաղուց արդեն բաժանում էր, չէ՞։ Ասիկա նոր էր։ Նոր գրիվմներ եւ բացարված է, հույնը բացարված է։ Ուրեմն կաչագիները, որ գրեթե բոլորը առանցին եկած էին, առանց գինը, ստիպեցան դեղու վրա գինը պնդրել։ Բաղանջները շատ խիստ էին, ինչպես գսի պետք էր քրիստոնյա լար, պետք էր հույն չլա, պետք էր ազնվականը լա եւ ավելցնենք պետք էր քեղեցիկ լա։ Միայն հայ իշխանուհիները այդ 4 պայմաններում կհամապատասխանեին։ Եվ որքան ես գիտեմ Բոլդին երկրորդի դուստրը, կիսահայ, հա, կիսա լատինական, նա այդ աշխարհում շատ ազդեցիկ դեմքերից մեկն էր։ Նրա մասին ինչ կարող եք պատմել։ Ուրեմն Բաղդվին առաջինը, Երուսաղեմի առաջին թագավորը հայ գնոջեր ամուսնացավ, իշխանուհի մհայր։ Հետո զավակ շունեցան, իրեն հաջորդեց իր զարմիգը, Բաղդին երկրորդ, որ ինքն ալ հայ իշխանուհի ամուսնացավ։ Երբ որ մեռավ ինքը, ուրեմն 4 աղջիկ ուներ, արու զավակ չուներ։ Ուրեմն ամենաավակ աղջիկը Մելիզանդը դարձավ տակուի։ Եվ ուրեմն ով պիտի դառնար թագավոր, ով որ Մելիզանդի հետ պիտի ամուսնանար։ Ուրեմն իր հայրը Ֆրանսիայի թագավորի կրած էր, խնդրեմ ազնվական մեկը ղրգե, որ ամուսնանա իմ դուստրի հետ։ Այդպես ալ եղավ Ֆուլկ անունով ասպետմը, որ դարձավ թագավոր, բայց Մելիզանդը իրեն հասկացուց, որ ինքը թագավոր է, որտեղ իր ամուսինն է, բայց իսկական ժառանգորդը, կախին ժառանգորդը ինքն էր, Մելիզանդը։ Երբ որ 10 տարի հետո մեռավ այդ ամուսինը, 2 արու զավակ ունեին, ուրեմն ընտրանիք զավակը Բաղդին երրորդ դարձավ թագավոր, բայց նույնպես Մելիզանդը իրեն հասկացուց, դու թագավոր է, որտեղ իմ որդիս ես, բայց թագուին ես եմ։ Կամքի տեր կին էր, հա։ Ուրեմն երբ որ մեռավ 1160 թվականներուն ամենակարևոր լատին ժամանակագիրը այդ ճշանին Տյուրոսի archépiscoposն էր Գիոմ, որի ժամանակության մեկը գրել, բացի գրել, որ Մելիզանդը ուրեմն ինքը թագավորությունը ղեկավարեց 30 տարվա ընթացքին։ Ուրեմն գահամարը որ ինքն էր։ Եվ նա մեծ դեր խաղաց նաև կիսահայ լինելով հայերի հետ հարաբերություններում։ Նույնիսկ մեկը դեսություն գա, բայց ույս չունի։ Գիտենք, որ 1140 թվականին հայոց կաթողիկոսը Գրիգորի III Երուսաղեմ գնաց, որտեղ այնտեղ մեկ հատ ժողով մը, եկեղեցական ժողով մը պետք էր եւ մասնակցեցավ։ Եվ այդ նույն ժամանակագիրը գկրե իրեն գկրե շատ մեծ կաթողիկոսը, շատ մութ կրավ, շատ շքեր եւ այլն եւ այլն։ Եվ ճիշտ այդ ժամանակաշրջանն է, որ Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց եկեղեցի ներկա շենքը գարուտվեցավ, այսինքն առաջ գար ուրիշ շենք էր, ներկա շենքը այդ 1140 թվականներուն մոտավորապես։ Ուրեմն դեսություն մը գա, բայց սույկ ապացույց չունի, որ հավանական է, որ այդ կաթողիկոսը պետք է Մելիզանդին անտիբազը լա, թագուին էր, չէ։ Երկու այդպես պասարիկ անձնավորություններ հավանական է, չեմ ասել վստահ է, որ համաձայնվեցան այդ Սրբոց Հակոբյանց մայր դաջարը վերակառուցելը։ Ուրիշ դեպքեր կան, օրինակ մեկ հատ բրիտանական թանգարանի մեջ մեկ հատ սերակիր մը գա, լադին սերակիր մը, բայց որուն դեդրակներու համարները հայկական դարերով են։ Սա Մելիզանդի ժամանակը։ Ուրեմն սրա որ ինքը պերած էր արհեստավորներ, հայ արհեստավորներ, իր շուրջը, այդպես քանի մը
նմուշներ։ Նախշերով են, չէ, այդ թվերը տարերը։ Բայց հայկական դարերը, ոչ թե լատինական դարերը, այո։ Սա շատ հետաքրքիր բաներ են եւ բայց դուս գողմեն ուրիշ շատ զարմանալի բան մը գա։ Այսպես մեծ անձնավորություն մը, որ շատ մեծ ցեր գադարի բան, հայկական պատմակրության մեջ գադարյալ բացակա է։ Ինչու։ Իմ գարզիկով բաճարը բարձ է, երբ որ դարձավ Երուսաղեմի տակույն, կաթոլիկ դարձավ։ Հավատը փոխեց։ Այո, ուրեմն հայերուն համար արդեն հայ չէր։ Հասկանալի է։ Ընդհանրապես ձեզ երկար կարելի է լսել, ավելի լավ է խորհուրդ տանք, չէ, մեր համակարգացիներին, մեր հայրենակիցներին անպայման մատենա նրան գնան եւ ձեր կազմակերպած ցուցադրությունը նայեն։ Մի հարց ֆրանկոֆոնիայի մասին, հա, դա հզոր քաղաքական կազմակերպություն է, խնդիր չկա, բայց աշխարհը ֆրանկոֆոն չի։ Հա, ես երբ որ մտնում եմ որևէ քաղաքի, որևէ հյուրանոց կամ որևէ խանութ, ես ֆրանսերեն չեմ խոսում, ես անգլերեն եմ խոսում։ Այսինքն հակասություն կա ֆրանկոֆոնիայի եւ համընդհանուր անգլոֆոնիայի միջեւ։ Պետք է ասել քիչմը ֆրանկոֆոնիան քիչմը գարոդի արդյունքն է, որտեվ սա անգլերենի, այսինքն աշխարհի դիտաբերությունը շատ հին չէ, եւ սա անգլիո աստեցությունը չէ, սա Միացյալ Նահանգներու աստեցությունն է, ամերիկյանը, չէ, որ ամենահզոր պետությունն է։ Օրինակ, երբ որ այդ Միացյալ Նահանգները այնքան հզոր չէին, երկու ամենահզոր պետությունները Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան են, բայց համաշխարհային լեզուն ավելի ֆրանսերենն էր, քան անգլերենը։ Ուրեմն հիմա Միացյալ Նահանգներու աստեցության դակ դարձավ անգլերենը եւ վստահ եմ, որ այդ ֆրանկոֆոնիան քիչմը գարոդը ունի այդ ժամանակաշրջան, երբ որ ֆրանսերենն էր այդ դիրաբեդող լեզուն։ Եվ այդ համար իմ գարզիկով ադրամը ստեղծեցին այդ ֆրանկոֆոնիա, որբեսի քիչմը հավասարգշրե այդ անգլերենի դիրաբեդությունը։ Բայց շատ անհավասար բայկար է, բարձ է։ Տնտեսությունն է որոշում տվյալ դեպքում։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես զրուցում էի Ֆրանսիայի պատմաբան հայագետ Արմեն Կլոդ Մութաֆյանի հետ։